Այ կնիկ, այ ցավը տանեմ, դու ամբողջ գիշեր սենց նստած ես եղել։ Օֆ, Հանո ջան, ինչ տաքսի, հայ տաքսի։ Չէ, գնում եմ մի հատ կոֆե բերեմ, իրար հետ խմենք, մինչև Ժորիկը գա ու քեզ տանի, հա։ Չեմ ուզում։ Վայ, էս կնիկը սենց հաստատ կգժվի։ Գնաս էն երեխեն ոնց ա է։ Ուֆ։ Լիլիա ջան, էլ կարաս ոչ մի բան չբերես բալես։ Որովհետև քեռակնոջդ համար միևնույն ա, ինչքան կբերես, ինչ կբերես։ Ինչ պիտի լինի, Անո ջան, հասարակ ուշադրություն։ Հա, մեկ է որ վերադառնաս երկիր, ավելի շուտ Նինայի տուն։ Պա, փառքդ շատ Տեր Աստված, Անոն արձագանքեց։ Թողեք ես կբացեմ։ Լիլիա ջան, դու էլ շփվեք, ոնց հասկացա, ձեր շփումը շատ էլ լավ ստացվում է առանցից։ Ջան։ Բարև, փեսա ջան։ Լավ ա եկար, հա։ Հա, իմիջիայլոց մորքուրիդ վրա ահա որ ջղանյացած եմ, գնա ներս։ Այ կնիկ, հետաքրքիր կնիկ ես, հա։ Առավոտվանից գնամ, հա գնամ, գնամ, հա գնամ։ Կգնաս էլ, ինձանից ուզում ես մի րոպե շուտ ազատվես։ Բայց արի ուտես, եղել ա ու էն էլ ինչքան։ Փեսա ջան, իսկ էլ ինձ լուր չունես, հա։